Պարոն Ալեքսեյան, ես միլիոնատեր համարում եք։ Ես որտե՞ղ միլիոնատեր ինձ։ Իսկ ի՞նչ կարողություններ ունեք, ինչո՞վ եք ապրում։ Իմ կարողությունը գրած է, նայեք դեկլարացիայի մեջ ինչ գրած է դա։ Բայց ինչի՞ ձեզ օլիգարխ համարում։ Ես շատ գիտեմ։ Շարը։ Կարճող հարցան։ Շարը նարևր է։ Հատուկ ոնց որ ոնց հակա հարց է տաս։ Մեր աղբոր սայտն ակում, առատուկ, ես կու հարցերի ծերեմ է, որ դու Նիկոլ Փաշինյանի սայտից կլես։ Հառախը երկություն առան։ Իմ աղջկա բիզնեսն է։ Ինչ բիզնես է, պարոն։ Բորուզենես դու էլ կդնես, Աշյան, 100%-ով։ Որտեղ դասերին չեն մասնակցում իմ։ Մեր իմ դասերին չեն մասնակցում։ Տուն երեխեքին դասեր եմ տալի, ոնց անեն բիզնես։ Հա՞։ Եվ ի՞նչ դասեր եք տալիս։ Բիզնեսի դասեր եմ տալի։ Ես չունեմ իշ կապ ունեմ, ես խորտ եմ տալի մեր երեխեքին։ Այ, դա բնածին ազս։ Олень тупой. Это бнацин азис. Ты баран слепой. Это бнацин азис. Ты осел глухой. Это бнацин азис. Бнацина. Мен нахаган инч асума чишт асум. Ճանը, ո՞ս ինչ ես բացատրում նրանց, ինչ պատանեմ։ Ճանը, մեր հարազատներն են, մեր հարազատներն են, մեր քրերն են, թույթան, թույթան։ Դրոց չի ուզել ոչ մի առարկա չի ասել։ Չէ։ Պարոն Ալեքսանյան, վերջին զանգի օրը ի՞նչն է ձեր դերակատարումը։ Հիմա կարող անձը ճղայնացնեք, հա։ Հա։ Քե կարող այդ հոյեք։ Չէ, ես նման բան չեմ անի։ Այ, համբալի մեկը։ Համբալը դու ես։ Ես այլա գլողը քեզ կփոխեմ։ Յա, բանից քեզ։ Եթե ես խափում եմ, շան տղալ եմ, թե ես լսում եմ, որը սարեմ։ Իրոք շան տղալ եմ, չեմ լսում, ինչ ա։ Ուրեմն լսողության այդ կապած կա, իսկապես կարող ես։ Ուզում ասեմ, չեմ լսում, լուրջ եմ ասում։ Չեք էլ տեսնում ինչ ա կատարվում։ Ես կատարվածը տեսնում եմ, բայց որ դուք ասում եք հայոյան կա, ես չեմ լսում։ Բայց չէ, դրանի շարժումից էլ չեք հասկանում, հայոյան։ Ես հո բան չեմ, այդ որ մասնագիտությունն ա հասկանում եմ։ Լալեն են, որ խոսում ես, դրանցից եմ, հա, բերեք նա դրանցից տո լսի։ Ձեր բուշին նարկում զուննան ենթարկել եք ձեր ակաշորը։ Բտե թամ մետ նայմ, լուշ լավ չում լսում։ Պարոն Ալեքսանյան, ներկա եք միջոցառմանը, ձեր վերջին զանգը այդպես էլ չհիշեցիք։ Այժմ հիշեցի, ուզվեցի։ Ինչ հիշեցիք, պատմեք ու ամեն ինչ։ Դու չեք արտասանել։ Ես շատ չարեմ եղել, ցավը բանը։